Կարմիր շուկայի ուղղությամբ հնչած կրակոցների ժամանակ երեխաները պատասպարվել են դպրոցում։ Այսօր ժամը 13:35-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի արձակած կրակոցների ժամանակ Արցախի Մարտունու շրջանի Կարմիր շուկայի դպրոցում են պատասպարվել տուն վերադարձող երեխաները։ Այս մասին 24News-ին ասաց գյուղի բնակիչներից մեկը. Գյուղին վնաս չի եղել, կրակել են դիրքերի ուղղությամբ, դիրքերը շատ են մոտիկ դպրոցին, մոտ 500 մետր, ասաց նա։ Նրա խոսքով կրակոցները տևել են մոտ 15 րոպե։ Երեխեքն են մի քիչ վախեցել դպրոցից դուրս եկած տուն էին գալիս, վախեցել են նորից մտել են դպրոց, գնացել են երեխեքին բերել դպրոցից, ասաց Կարմիր շուկայի բնակիչը։ Երևի թե ակնկալիքներ ունեիք, որի բացակայությունից հետո անմիջապես հեղափոխվեցիք, ժողովուրդը չի մոռացել թե ինչպես, Վիգեն Ծատրյան։ Վիգեն Ծատրյանը գրում է. «Չեք կարծում, որ ամեն ոք պիտի զբաղվի իր գործով։ Չգիտեմ հիմա ձեր գործը որն է, քանզի որպես երկչուհի այդպես էլ չկայացակ հիմա էլ այս առվից, այն առունթեռնելով և հաջողանալով դարձյալ աննկատ եք մնում. Հեղափոխության ժամանակ մի փոքր այլ էիք խոսում, երևի թե ակնկալիքներ ունեիք, որի բացակայությունից հետո անմիջապես հեղափոխվեցիք»։ Ժողովուրդը չի մոռացել Սերժիկի խնջույքների ժամանակ Կարմիր գրքում գրանցված հայկական մուֆլոնի շարժումներով Փարի և Երկարվեստի ձեր անհատական կատարումները։ Անհասկանալի են ձեր խելագարվելու պատճառները, որ պատերազմի մասնակից Արուշ Արուշանյանի, Նարեկ Մաթաշյանի, Աշոտ Մինասյանի և այլոց հետ կապված քրեական գործեր կան, ովքեր ըստ օրենքի համապատասխան գտնվում են կալանավայրերում։ Այսինքն, ըստ ձեզ, ոմն 1-ի պատերազմին մասնակից լինելը պիտի համարել հերոսություն և վերջինիս կողմից միտումնավոր կամ ոչ միտումնավոր հանցանքը անտեսել և ազատ արձակել։ Պատերազմին կամավոր մասնակցելը կարող եք համարել արիություն, քաջություն, հայրենասիրություն, սակայն համատարած բոլորին հերոս անվանել ճիշտ չեմ համարում։ Ձեր այսօրվա հերոսները ժամանակին թաթախված են եղել նախկինների մութ քաղաքական հանցանքներ ներքո, ովքեր պիտի դեռ պատասխան տան, և ինչպես դուք եք ասում, որդի չունեք, որ բանակում ծառայի և շատերն էլ փորձում են իրենց երեխաներին ծառայությունից խուսափելու համար երկրից հանել, չարաչար սխալվում եք, բոլորս տեսնում ենք, հին և նոր բանակի տարբերությունը մեր նորակոչիկների պատրաստական լինելը, կատարելու իրենց առջև դրված պահանջներն ու ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, մեզ դասեր մի տվեք, Աստծո անուն նկանընդհատ շահարկում, մեզ ձեզ տարանջատում մցնելով նշում, որ իրենց արածների համար պատասխան են տալու, սակայն մոռանալով, որ Աստծո դատաստանին արժանանում են անխտիր բոլոր այդ թվում նաև դուք, կույր և խուլ ձևանալ, թե ոչինչ չեք տեսնում և լսում, ապա թերագնահատել մեր օրյա իշխանության կատարած դրական և ահռելի աշխատանքները, փորձեք մեղքը գտնել ձեր մեջ, այլ ոչ թե մեղադրեք, Արմին է ավելի լավ է լռեք, այլ ոչ թե բացահայտեք անարդար հոգեպես ճղճիմ լինելու, թացը չորից տարբերելու, սակայն միշտ չոր և տաքուկ տեղ գտնելու փնտրտա տենչ տեսակը։ Եթե Ռուսաստանը ներքաշի Հայաստանին Ուկրաինայի դեմ իր ավանտյուրայի մեջ, ապա մեզ արդեն ոչինչ չի փրկի, Հովսեփ Խուրշուդյան։ Բացառված չէ, որ Ռուսաստանը Հայաստանին և ՀԱՊԿ անդամ մյուս երկրներին ներքաշելու է Ուկրաինայի դեմ իր ագրեսիվ գործողությունների մեջ, Factor.am-ի հետ զրույցում ասաց ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը, խոսելով այսօր կայացած Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցի և ռուս-ուկրաինական սահմանում ստեղծված լարվածության միջև եղած հնարավոր կապի մասին։ «Նախկինում շատ եմ ասել, որ վաղ թե ուշ Ռուսաստանը ավելի է պահանջելու Հայաստանից և որպես դաշնակից և որպես ՀԱՊԿ անդամ, չկատարելով իր դաշնակցային պարտավորվածությունները Հայաստանի հանդեպ, վերջինից գնալով ավելի շատ բան է պահանջելու, չարաշահելով այն հանգամանքը, որ իր իսկ գործողությունների հետևանքով Հայաստանը էապես թուլացել է», ասաց նա։ Հիշեցնենք, որ ըստ տարածված հաղորդագրության հեռախոսազրույցը տեղի է ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ, համաձայն դրա քննարկվել են Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի և 2021 թվականի նոյեմբերի 26-ի եռակողմ հայտարարություններում արձանագրված պայմանավորվածությունների կատարման գործնական ասպեկտները, ներառյալ հայ-ադրբեջանական սահմանագծման և սահմանազատման հետ կապված հարցերը, հաշվի առնելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, Հայաստանի ներկայիս նախագահությունը քննարկվել են ՀԱՊԿ շրջանակներում հետագա համագործակցության հեռանկարները։ Նիկոլ Փաշինյանի խնդրանքով ՌԴ նախագահը հակիրճ տեղեկացրել է ԱՄՆ-ի և նրա դաշնակիցների հետ Ռուսաստանի Դաշնության անվտանգության երաշխիքների շուրջ բանակցությունների ընթացքի մասին, նշված է հաղորդագրությունում։ Հովսեփ Խուրշուդյանի խոսքով հավանական է, որ Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցը կապված է նաև ուկրաինական ճգնաժամի հետ։ Ռուսաստանը ՀԱՊԿ-ին ցանկանա ներգրավել Ուկրաինայի դեմ իր գործողություններում ավանտյուրայի միջոցով, իսկ Դոնբասում սադրանքների արդյունքում լարվածություն է առաջացել և ինքը ցանկանում է պաշտպանել իր քաղաքացիներին։ Ռուսաստանը փորձելու է ամեն ինչ անել, որ ինքը Ուկրաինայի դեմ որպես ագրեսոր հանդես չգա, այլ հանդես գա որպես Դոնբասի իր քաղաքացիների պաշտպանի դերում, ասաց նա։ Այդ իրավիճակում, ըստ նրա, Հայաստանն ունի Ռուսաստանին օգնելուց հրաժարվելու հնարավորություն, Ռուսաստանը թութակի պես անընդհատ կրկնում էր, որ Արցախը ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտի չէ, քանի որ Ադրբեջանը ՀԱՊԿ-ի անդամ չէ, անկախ պետությունը, իսկ Արցախն էլ չճանաչված պետությունը անգամ Հայաստանի կողմից, հիմա էլ Հայաստանը կարող է ասել, որ Դոնբասը ևս ճանաչված չէ որևէ երկրի, այդ թվում Ռուսաստանի կողմից, նշեց Հովսեփ Խուրշուդյանը։
Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք Հայաստանը կփորձի ընդդիմանալ Ռուսաստանին հրաժարվել օգնությունից, այն դեպքում, երբ նման բան չկարողացավ անել Ղազախստանում տեղի ունեցող զարգացումների ժամանակ, ապա ըստ Հովսեփ Խուրշուդյանի այստեղ էլ Հայաստանը կարչելու տեղ ունի։ Իհարկե, եղած միտումները մեծ հույսեր չեն ներշնչում Ղազախստանի դեպքը օրինակ ունենալով, բայց մենք պետք է տարբերակենք. Ճանաչված երկրի ղեկավարի դիմումի հիման վրա է ՀԱՊԿ-ն զորքեր մտցրել Ղազախստան, իսկ Ուկրաինայի դեպքում նման բան ասել չենք կարող, ասաց նա, հույս հայտնելով, որ այս հանգամանքը կօգտագործեն հայաստանյան իշխանությունները և չեն ներքաշվի արևմուտքի դեմ Ռուսաստանի արշավանքում։ Հովսեփ Խուրշուդյանը նաև նկատեց, որ այս իրավիճակում Ռուսաստանը բնավ Հայաստանի զորքերի կարիքը չունի, պարզապես նրանց ներգրավելով նպատակ է ունենալու փչացնել Հայաստանի և արևմուտքի հարաբերությունները։ Նման բան նա անում է նաև Թուրքիայի հետ, բայց այս դեպքում նաև տասնյակ միլիարդների ներդրումներ անելով և նորագույն սպառազինություն վաճառելով Թուրքիային։ Հայաստանի դեպքում ոչինչ չի անում, այլ սպառնում է թուրք-ադրբեջանական վտանգով, ասաց նա։ Եթե այնուամենայնիվ Հայաստանը Ուկրաինայում կանգնի Ռուսաստանի կողքին, ներքաշվի վերջինիս ավանդյուրայի մեջ, ապա ըստ Հովսեփ Խուրշուդյանի կասկած լինել չի կարող, որ արևմուտքի պատժամիջոցները կվերաբերեն նաև նրան։ Հայաստանը կարող է մոռանալ ինքնիշխանության որևէ նշույլի մասին, մոռանալ արևմուտքի կողմից աջակցության մասին, ավելին, արևմուտքի պատժամիջոցների տակ է ընկնելու, դա արդեն անխուսափելի կլինի Հայաստանին, ոչինչ չի փրկի, այլևս չի օգնի արդարացումը, թե Ռուսաստանից կախվածություն ունենք, ասաց նա։ Գնահատելով ընդհանուր առմամբ ռուս-ուկրաինական սահմանին տեղի ունեցողը, նա նշեց, որ չնայած նրան, որ արևմտյան երկրների ԱՄՆ-ի Մեծ Բրիտանիայի ղեկավարները հայտարարել են, որ Ռուսաստանը ներխուժելու է Ուկրաինա, ինքը կարծում է, որ Մոսկվայի սպառնալիքներն իրական չեն։ Իհարկե, պատրաստությունները իրականին շատ մոտ են և տպավորություն ստեղծելու համար են, որ իրոք պատրաստվում են հարձակման, բայց ես կարծում եմ, որ Պուտինը հասկանում է, որ Ռուսաստանի լինել չլինելու հարցը կարող է առաջ գալ և նախատեսվող տնտեսական պատժամիջոցները կարող են անկանխատեսելի հետևանքներ ունենալ Ռուսաստանի ընդհուպ մինչև ինքնիշխանության համար, եզրափակեց նա։ Հասկանում եմ, բայց դուք կուսակցության ներսում, թե այլ կուսակցություններում էլ եք տեսնում, երբ քննարկումներ եք անում այդ չափանիշների վերաբերյալ և կներեք հարցի ավելացում, բացառում եք, որ ընդդիմությունը, որը կարծես թե մտմտում է թեկնածու առաջադրել, նրանց առաջադրած թեկնածուին ընտրեք, շնորհակալ եմ։ Քիչ առաջ իմ նշած 5-օրյա ժամկետում, երբ որ արդեն կսկսվի տեխնացուների առաջադրումը, այդ ժամանակ կսկսենք տեխնացուները քննարկել, որոնք այդ տեխնացուները կլինեն վարչապետի նկարագրած չափանիշներին համապատասխան։ Եթե, այսպես ենք, տեխնացուները պետք է լինեն որոշակի չափանիշներին համապատասխան։ Տիկին Բեդևյան, տեխնացուին ընտրելու է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը և Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը, եթե մեր նշած տրամաբանությունը գործի, այսինքն 7-օրյա ժամկետում դիմում հետ չվերցվի, կլինի այն մարդը, ում կընտրի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար ֆորմատը և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Հետևաբար դրա մասին ըստ էության որոշակի չափանիշների մասին ընդհանրական վարչապետը խոսել է երեք